data morții, încât o cosă pe anul ăsta, s-a mânat dracă în data anul prin voi, în cerciul de roșe, ce matic s-a mânat în stor, mai ți-a arătăm pe anul mare lef. Ești tot așcatavarță? Ești tot așcatavarță, nu haur mec hazar aere, dra het miasin եկավ մտահարկ, բուժմանվարձ, չի գիտեմ ինչ, բոլորը միասին, ու 8000 են հետ։ Իսկ ինչպես եմ բացատրել դա։ Ոչ մի ձև։ Ոչ մի ձև, դուք չեք ասել, որ սահմանադրական դատարանը կասեցրել այդ կետը։ Ոչ, մեզ ոչ թուղթ են, ոչ հարցրել են, ոչ տեղեկացրել են, աշխատորդը ստացել են։ Ինչ ենք աշխատում, որ նա դրան տակ է, թող բարձրացնեն աշխատավարները, որ հինգ տարի է լեզու ասեն, որ ենք փոխված, հա, գնացել է։ Եժան մետո մեկ էր ճանապարը փակելու, դո կարավոր ծուրկը, մենք այստեն ես ասը, ոչ մի երկել էր չկա, ինչ են ուզում ես, մի հատ հարց պատասխան չեն կարտում, չորսը ժամ աստե կարինացեք, ես այն շտմենք, ժամ իրեքը դարավարդին իրեք ասկեց։ Ես խնդրում եմ, կանեմ ամեն ինչ, թե ձեր թափիշը։ Հա, լավ կլինի, որ մենք ասենք ինչ դիալոգ ա դինել, էլի, համերը թե չկնես։ Ես կան մարդու գալը, սխալ ամբողջ դա։ Դե մարդիկ պահանջում են, որ իջնեն վերք են, իրեն չբացան ավելի ճիշտ։ Ես կան մարդու գալն ասեմ։ Ողջունում ենք բոլորի քաղաքացիական ակտիվությունը եւ ուզում ենք կոչել, որ սա է միակ ճանապարհը եւ դուք պետք է պաշտպանեք ձեր իրավունքները։ Սա է միակ մեթոդը, որ կարող եք արժանապատիվ ձևով աշխատել։ Հիմա նաև մեզ կմիանան շուտով, մեզ կմիանան դեմև թիմի այլ անդամներ եւս։ Եվ կփորձենք միասին ձևակերպել ձեր պահանջը, իսկ իրականում պահանջը մեկն է, որպեսզի աշխատավարձերի չկատարվեն ոչ մի տեսակի պահումներ, ըստ համանդրական դատարանի որոշման գործատուները շատ հանգիստ կարող են ոչ մի պահում չանել աշխատակիցներից և չենթարկվել որևէ դժի։ Այսինքն սա հնարավորություն է տալիս, որ առանց ոչ մի խնդրի ձեր աշխատավարձերից պահումներ չանեն։ Ժամանակն է, որ ղեկավարությունը հաշվի նստի աշխատակիցների հետ։ Այո։ Ժամանակն է, որ նրանք իջնեն, դեմ առդեմ հանդիպեն բոլորի հետ և լսեն ձեր պահանջը, լսեն բոլորի խոսքը։ Փակ դռների հետևում խոսակցությունների ժամանակը արդեն անցել է, Ստալինյան ժամանակը բռնապետության արդեն հետևում է։ Մենք ապրում ենք ժողովրդավար երկրում, որտեղ ձայնը և վերջին խոսքի իրավունքը պատկանում է ժողովրդին։ Ոչ մի փակ դռների հետևում բանակցություններ, կոչ ենք անում ղեկավարությանը իջնել, ընդառաջ գալ աշխատակիցներին և այստեղ պատասխանել նրանց հարցերին, հենց լրագրողների ներկայությամբ։ Իջեք, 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 պահանջում ենք, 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 պահանջում Հմի քանի գնա շատը ծավել է դերցուն հոգին է, հեսա հերոքի էլի գալ մել է դերցուն հոգին է, դեմից երցուն հոգին է, կանլի, որ ասենք ես կանը հավակ բել է նստի ընդրա համար, որ սուտ ընեն ասենք իրաց արդրի պատասխան ստանց միրով կամ, բայց ես կարվան ես համաձայն եմ եկել են ասենք ես ինչ անեմ անեմ ես իր աշխատակիցները վերջի վերջո ես մարդիկ եմ վերում շահ վերում օգուտ ես կազմակերպությանը ես մարդիկ ունեն խնդիր Ինչ է նշանակում բարձացեք մեզ մոտ։ Իս մարդիկ ոչ մի շահ է կարող կարող։ Բարի մոտ բայ չի լավ։ Այդ լրագրող չէ, ուրեմն չեք գեծ, այո։ Իսկ լրագրող չէ, էլի։ 28-ի ուրեմն ես 28-ի, 28-ի չի։ Բոլոր շրջանների։ Արեք, Մարտոս ջան, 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 Այդ դեպքում մի հատ հարց, հետո կքննարկենք աշխատակիցներին։ Ուրեմն մեր թիմի դեմ թիմից երկու օքել է նաև գալիս, ու այդ ամեն ինչը ձայնագրվում է, ամբողջ խոսակցությունը։ Կարող է մենք հետո դակ կտանք լրատվամիջոցներին։ Սա փակ քննարկում չպետք է լինի։ Ես
Պրեսկոնֆերանսին ձայնագրել է։ Պրեսկոնֆերանսին կարող է ուրիշ բան հնչի, ես չէ, կներեք, sense ասեմ, մարդիկ ինձ թվում է համաձայն չեն, մենք գալիս ենք ձայնագրել։ Պրավսայուզը պահանջում ենք, որտեղ որ մարտավորա պրավսայուզը աշխատողի իրավունքները պաշտպանել։ Պահանջում ենք ժողով, որտեղ ներկայացնել ենք մեր հարցերը, մեր պահանջները ինչ մեզ հասնում է։ Տվյալ ժողովին կորոշենք, քննարկենք, վերջում կկազմվի արձանագրություն, կստորագրենք բոլորով, դուրս կգանք։ Կրվել է օրենքի համապատասխան 14 օր ժամանակ, 14 օր հետո, չէ, օրենքը ներկայացնում եմ բոլորին, 14 օր հետո, եթե իրանք չկատարին մեր պահանջները, մենք իրավունք ունենք աշխատանքի դուրս չգալ։ Բայց աշխատանքի դուրս չգալը, ամեն մեկս մեր գործի տեղը նստում ենք, պահանջում ենք մերը։ Եթե մեկ օր չգնացիք, չպահանջիք, նրան գործից հեռացնեմ։ Օրենքը էս է։ Առաջին պահանջը մեր կողմից լինելի է կենսակոտական կենսաթոշակային հարցը, որը որ մենք համաձայն չենք նման պահանջը։ Երկրորդ, աշխատանքային ժամերի որ կա մեծ ժամավարձը, ոնց որ աշխատում է տեղեր կա, չի վարձատրում ըստ աշխատանքի չափի, գիշերային պահումներ լինում է։ Երրորդ հարցը, մեզ պարտավոր ժամերը, ինչման ժամերը գրաֆիկով աշխատողները չհանեն ժամերը, ինչու՞ որ չհանեն, որը որ անօրինական է, սմենային աշխատողը ինքը ունի կոնկրետ իմ ղեկավարության տակ գոյություն ունի գծածներ, որը ատում է ավտոճանապարհի հետ, տվյալ աշխատողների ժամերը պահվում է անօրինական ձևով։ Այդ մյուս հարցը, սմենային աշխատանքից գիշերայիններից իրանք կներկայացնեն, ես այդքան էլ տեղյակ չեմ գիշերայինը ոնց է վարձատրվում, մեկ էլ աշխատողներին ինչ հասանելիք է տվյալ գործատուն պարտավոր ապահովի տվյալ աշխատակցին, իր մեքենայա, տրանսպորտա, գործիքները, ամեն ինչը, որտեղ որ իրանց փոխելու տեղն է, ամեն հարցերը դրանք ապահովի նոր հետո պահանջի տվյալ աշխատանքը։ Ձմեռային հագուստ գծի ուղի մասը չի ստացել գումարը տեղյակ չէ, բայց ասում են պահել են, ստացողները ելել են ուրիշ ստորաբաժանումներից, ասում են պահել են, կոնկրետ մենք հլը չենք ստացել դա։ Եթե իրացը պահվել է, մերն է միանշանակ պահվել է, որտեղ մի ընդհանուր հաշվապահություն։ Ոնց որ պայմանավորվել։ Բաքի դու ես ասում։ Շատ արդեն ես եկել։ Բաքի ես ասում։